Ընտրություններին ընդառաջ հայտնի պրոդյուսեր, դերասան, հանրային եւ քաղաքական գործիչ Հայկ Մարությանը սկսում է շրջագայությունը Հայաստանի բոլոր մարզերով։ Նա կներկայացնի իր անցած ճանապարհը, կպատմի կյանքից հետաքրքիր դեպքեր, կխոսի առաջիկա ծրագրերի մասին։ Հայկ ջան, հեսա լուսամուտը դնենք, ընկեր։ Իհարկե, այս ամենն ականի իրեն բնորոշ հումորով։ Արա, ոնց եմ ես ձեզանից զզվում։ Հանդիպման ընթացքում նա կպատասխանի ներկաների հարցերին։ Եվ այսպես, Իջևան, մարտի 24-ին, Իջևանի մշակույթի տուն, սկիզբը ժամը 18:00-ին։ Նոյեմբերյան, մարտի 25-ին, Նոյեմբերյանի մշակույթի կենտրոն, սկիզբը ժամը 18:00-ին։ Չարենցավան, մարտի 27-ին, Չարենցավանի Գարզուի անվան արվեստի դպրոց, սկիզբը ժամը 19:00-ին։ Սևան, մարտի 30-ին, Սևանի բիզնես կենտրոնի դահլիճ, սկիզբը ժամը 17:00-ին։ Շարունակելի։ Հանդիպում Հայկ Մարությանի հետ։ Մուտքն ազատ է։ Շտապեք, քանի որ տեղերը սահմանափակ են։